կուզենայի ասել։ Հիմա ես փորձեմ նաև տեխնիկական միջոցներին դիրապետել, ճիշտ։ Ահա, չէ։ Սա առաջին եւ երկրորդ խորհրդակցություններն են, որ անցկացրել են Կրասնոդարում, ձեզնից շատերը եղել են նաև այդ խորհրդակցության մասնակից։ Սա երրորդն է թվով, եւ բոլոր խորհրդակցությունները ունեն միայն մի նպատակ։ Եվ այս բոլոր խորհրդակցություններին ես իմ զեկուցումը վերնագրել եմ նույն կերպ՝ ուժերը միավորելու կարողության բարձր խորհուրդը։ Այ եթե մենք կարողանանք, մենք որպես մեր ժողովրդի մի փոքրիկ, այսպես մի բուռ ներկայացուցիչ եւ ամենակարևոր ներկայացուցիչներից, կարողանանք ոչ թե մրցել միմյանց հետ, ոչ թե մեր ամբիցիաները առաջ տանել, այլ կարողանալ միավորվել, միացնել իրար մեր գիտելիքները, միացնել մեր կարողությունները եւ ցանկությունները։ Հավատացնում եմ, որ շատ մեծ բաներ կարող ենք անել։ Եվ դրա համար եկեք փորձենք միավորել ուժերը եւ հասնել շատ բարձր նպատակների եւ բարձր արժեքների եւ արդյունքների։ Այո, եւ ամենակարևորը մենք հայտնվել ենք մի նոր պատմական իրավիճակում։ Մի քանի ամսվա ընթացքում ցավոք սրտի մենք հաղթող պետությունից վերածվել ենք պարտված պետության։ Պարտված պետության, բայց ոչ երբեք պարտված ժողովրդի, մեզանից ամեն մեկը պետք է համոզված լինի։ Շատ հետաքրքիր եւ ճիշտ բաներ ասացին եւ Թամար Ազալենյանը եւ Գալիկ Գինոսյանը։ Մեր ձեռքին շատ բան կա եւ մի շատ հետաքրքիր համեմատություն է այս վերջի օրեր անընդհատ իմ գլխում պտտվում, ես երեք աղջիկներին էլ ասացի։ Այ մեր օպերատորը հրաշալի լույսեր ունենք այս բեմում։ Վառում է կապույտ լույսը եւ բեմում ամեն ինչ կապույտ է։ Վառում է դեղին լույսը, բեմը ամբողջովին դեղին է, ամեն առարկա եւ ամեն երևույթ։ Եվ այդ լույսը ինչ որ չափով մեր ձեռքում է, որովհետև մենք ամեն դեպքում ինչ որ չափով այդ օպերատորն ենք, այդ ղեկավարն ենք եւ այդ կազմակերպիչը։ Եվ եթե մենք նայենք հենց այդ տեսանկյունից եւ այդ լույսը վառենք հայրենասիրության, բացարձակ ամեն ինչ, մեր ամեն խոսքը, ամեն դասը, ամեն միջոցառումը, ամեն պարը, ամեն երգը կլինի այդ տեսանկյունից եւ կդաստիարակի սեր Հայաստանի նկատմամբ։ Իսկ եթե կա այդ ակնածանքը եւ սերը, շատ լավ գիտեք, մնացած ամեն ինչ կստացվի։ Ու դա քարոզներով չի, դա առաջին հերթին անձնական օրինակով է։ Չարենցը ասում էր, երբևէ կմեռնեմ Հայաստանը շատ սիրելուց։ Այդպես էլ երևի եղավ։ Ու մեզնից յուրաքանչյուրը մտածում է, որ այդ սիրուց հնարավոր է մեռնել այնքան շատ եւ այնքան ջերմ եւ այնքան տարողունակ է դա։ Ու պիտի կարողանանք ուղղակի դա փոխանցել։ Ու համոզված եղեք, եթե մենք անկեղծ ենք աշակերտի հետ, դա հաստատ փոխանցվում է։ Շատ հետաքրքիր բան ասաց Թամար Ազալենյանը, ինչ քարտեզներ օգտագործենք, ինչպես ներկայացնենք Արցախը, ինչպես ներկայացնենք։ Այսօր մտանք կոնկրետ իմ դասարան, իմ գրատախտակի մոտ կախված է պատմական Հայաստանի քարտեզը։ Եթե մենք միշտ անընդհատ ամեն դասի, ամեն օր երեխային հասկացնենք, պատանուն, երիտասարդին հասկացնենք, որ մեր հայրենիքը սա է, հաստատ խոսքը ուժ ունի։ Մեր հայրենիքը, մեր քարտեզը պատմական Հայաստանի քարտեզն է։ Ուզեն դա ուրիշները, թե չուզեն, հազարավոր տարիներ հայկական լեռնաշխարհը եղել է հայերի երկիրը, Հայաստանը։ Եվ ընդամենը 500 տարի է, որ մենք այնտեղից դուրս ենք եկել։ Դուրս չենք եկել, պակասել ենք, շատ լավ գիտեք, որ դեռևս ցեղասպանության նախօրյակին մենք դեռևս մեծամասնություն ենք մեր պատմական հայրենիքում։ Եվ ինչ ասել է 100 տարին պատմության համար, ընդամենը մի ակնթարթ, ոչինչ։ Եվ հրաշալի օրինակներ կան, ու մենք մեր հայրենիքին պետք է տիրություն անենք։ Այսօր կորցրինք Արցախի այդ մի մասը, 30 տարի առաջ ազատագրել էինք այդ մի փոքր կտոր, այսօր կորցրինք, բայց ամեն ինչ դեռ առջևում է։ Ու ճիշտ է, որ մենք ենք դրա կռողը, մենք ենք այդ հաղթանակի կռողը, ամեն մեկս մեզնով, ամեն մեկս մեր աշակերտներով, մեր երեխաներով։ Այնպես որ մեր քարտեզը միշտ այսօր վաղը լինելու է պատմական Հայաստանի քարտեզը։ Այնտեղից 2 մետր պակասեց, թե 2 մետր ավելացավ, դա է մեր հայրենիքը։ Ինչ արեցի, Արտուր Ալեգովիչ, ինչ արեցի։ Այո։ Այսինքն ինչ է ես ուզում ասել, որ մենք չենք խեղաթյուրի, մենք չենք խաբում, մենք չենք ասի մեր աշակերտին, որ դա հիմա Հայաստան է։
բայց մենք ճիշտ շեշտադրումներ պետք է անենք։ Մենք չպիտի խեղաթյուրենք փաստերը, բայց նայած թե ինչի վրա ենք մենք դնում շեշտը։ Եթե մենք անընդհատ երեխային ասում ենք, որ այ մենք անմիաբան ենք, այ մենք բարակտված ենք, մենք դավաճաններ ունենք եւ մենք դրա համար կորցնում ենք, նրա մեջ այդ ֆենոմենն էլ պետք է ծնվի եւ զարգանա եւ մեծանա, որ մենք այսպեսին ենք, ահա այսպեսին թույլ ենք, այսպես անմիաբան ենք, բայց եթե մենք տեսնում ենք լավը եւ անընդհատ Անդրանիկի օրինակով, Նստեի օրինակով, Դրոյի օրինակով, ես վերջերս եկել եմ մի շատ տխուր եզրահանգման, որ մենք կռվել չենք սիրում։ Մենք հենց դժվարանում է թողնում եւ հեռանում ենք։ Եվ իմ խոր համոզմամբ դա Հայկից սկսեց։ Հայկը կարող էր չէ մնալ իր տեղում, վելի կռվեցիր ու հաղթեցիր։ Էլ ինչի է պետք թողել գնալը, որ մի ուրիշ տեղ ինքնել գար քո հետևից եւ այնտեղ հաղթեիր։ Դե մնայիր քո հայրենիքում հաղթեիր էլի, որ հրաշալի միջագետք էր։ Ամեն դեպքում հիմա մենք սիրում ենք դժվարություններ, ոչ թե չենք սիրում դժվարություններ։ Եվ հեռանում ենք եւ կռվից եւ Ղալմաղալից չենք սիրում ենք խաղաղ ապրել, որովհետև մենք ստեղծագործ ժողովուրդ ենք։ Եվ մի կարևոր եզրահանգում եմ արել ինձ համար, ինչպես բոլոր ստեղծագործող մարդիկ շատ փխրուն են եւ անպայման ունեն հովանավորի կարիք։ Դժբախտաբար դա այդպես է, նայեք մեր պատմությանը, մենք անընդհատ ուզում ենք օգնություն, այ Ռուսաստանը մեզ խապես չօգնեց, ինչի պիտի օգնի։ Այս մեկը մեր թիկունքից գնաց, ինչի պիտի չգնա։ Մենք երբեք չենք կարողանում հենց միայն մեզ վրա հույսը դնել, որովհետև շատ փխրուն ենք եւ շատ ստեղծագործող ենք։ Եվ իրոք մեքենասի կարիք ունենք, ինչպես բոլոր ստեղծագործող մարդիկ, սա էլ մի ուրիշ հարց է։ Այնուամենայնիվ պետք է կարողանանք ճիշտ շեշտադրումներ անել նախիկներս մեզ համար։ Եթե ես կոնկրետ համոզված եմ, որ հայը թեկուզ դա հիմա 60%-ից էլ ավել է, նա չի ով փախչում է, նա չի ով վախենում է, նա չի ով անմիջապես ձուլվում է, այլ իսկական գերերի գրողը նա է ով մնում է, ով պայքարում է, ով հայ է մնում, ով մինչև վերջին շունչը իր հայրենիքում է եւ իր հայրենիքի համար է պայքարում, հաստատ մենք էլ չենք այդ իրական հայը, որովհետեւ հայրենիքում չենք, գոնե մեզ բաժին ընկած առաքելությամբ փորձում ենք մի քիչ մեղմել մեր հանցագործությունը եւ կա նաեւ էլի մի նրբացուցիչ դեպք հանցանած, որ այս վերջին իրադարձությունները հենց մեզ համար են այսքան ցավոտ։ Կոնկրետ ռուս մարդու համար, կոնկրետ այն բոլոր շրջապատի համար, այն ողջ շրջապատի համար, որտեղ մենք ապրում եւ գործում ենք, իրենց համար այնքան շատ բան չի փոխվել։ Նույնն է էլի Հայաստանն այնտեղ վիճելի տարածք երես մեկը վերցրեց, այն մեկը վերցրեց, այնպես որ այնպես չի, որ սկսելու են մեզ այլ կերպ նայել։ Մենք նույն հայն ենք, այս համոզմունքով եւ այս հավատով պետք է կարողանանք առաջ նայել եւ շարժվել առաջ։ Հիմա ես այսպես առանձնացրել եմ կոնկրետ այն եզրույթները, փորձել եմ, գիտեք ինչ, փորձել եմ կանոնակարգել այն գործը, որ մենք անում ենք։ Այսինքն ունենալ հասկացություններ, ունենալ կարևոր դաշտեր, որը առնչվում են մեր գործի հետ եւ որոնք բացելով են մենք կարող ենք լիովին տիրապետել այն դաշտին, որտեղ մենք աշխատում ենք եւ որտեղ մենք կարևոր գործող ուժ ենք։ Նախ Սփյուռքը Ես չէ որ պիտի ներկայացնեմ Սփյուռքը, հազարավոր տարիների պատմություն ունի եւ կրթական գործն էլ Սփյուռքում գիտեք որ այնքան շատ բան է արված, որ երբեմն մտածում ես որ ինչ պիտի նոր անեմ, ամեն ինչ էլ կա, ամեն ինչ ստեղծված է, բայց կրթական գործը շատ հարաբերող հասկացություն է եւ դրա համար ամեն ժամանակ իր անելիքներ է թելադրում եւ մենք պետք է ճիշտ ընտրենք մեր ժամանակի անելիքները։ Մեր հիմնական գործնեության ոլորտ ազգային ինքնությունն է, բոլորի ոչ մեկին համար նորություն չէ։ Հենց այս ազգային ինքնության վրա պետք է լինեն մեր շեշտերը եւ սա է որ մենք պիտի ձևավորենք։ Թե ինչպես պիտի ձևավորենք, ես կփորձեմ այդպես շատ հակիրճ իմ տեսլականը ասել։ Հայրենիքի կերպարը սա ամենակարևորն է մեզ համար եւ առաջին տեղում է կանգնած։ Այդ թե ինչպես է մեր հոգում այդ հայրենիքի կերպարը, ինչպես ենք մենք դա փոխանցում մեր աշակերտներին, սա շատ կարևոր է։ Ու նորից պետք է անեմ շեշտադրումներ, որ մենք մեր մեջ պիտի կրենք այն հայրենիքի կերպարը, որտեղ ամեն ինչ լուսավոր է եւ դրական։ Մենք չպիտի թերություններ անտեսենք, մենք պիտի աշխատենք թերությունների վրա։ Բայց միևնույնն է, մենք պիտի հայրենիքի կերպար ունենանք դրական ու լուսավոր, որպեսզի դա փոխանցենք սերունդներին։ Մենք չենք կարող ունենալ վիրավոր կամ խեղճ, կամ չգիտեմ դավաճաններով լցված, ինչ է կատարվում հիմա մեր հայրենիքում եւ մեր բոլորի հոգիներում, բոլորի պարզ է, բայց պիտի կարողանանք մի քիչ վեր բարձրանալ այդ ամեն ինչից եւ պահել հայրենիքի այն կերպարը, որը մեզանից յուրաքանչյուրը որպես մի սուրբ անկյուն ունեցել ենք մեր հոգու մեջ։ Եվ վերջապես ազգային իդեալներ։
Բոլոր կրթական համաժողովներին Հայաստանում հույս ունեմ, որ այդ համաժողովները շարունակական կլինեն։ Ամեն անգամ ես իմ ելույթում երկից խոսք եմ տվել շեշտել եմ, որ պիտի ունենանք միասնական ազգային գաղափարախոսություն։ Եթե մենք չունենք ազգային իդեալներ, եթե մենք չգիտենք ինչի ենք ձգտում, ապա մենք ոչինչ չենք կարող անել։ Եվ ահա այս ազգային իդեալների ճիշտ ձևավորումը նախնիներս մեզ համար նորից պիտի ասեմ, որ հենց այն պատմական Հայաստանի շրջանակում, պատմական Հայաստանի սահմանների մեջ մենք պետք է անպայման ունենանք այդ ազգային իդեալը, այդ հայկական լեռնաշխարհի իրական պատմական մեր հայրենիքը։ Պիտի ձգտենք դրան, մեր սերունդը կհասնի, հաջորդը կհասնի, երկու սերունդ այն կողմ կհասնի։ Ես մի վայրկյան անգամ չեմ կասկածում, որ հայի գենը, ինչպես երեք Աննայի հետ էինք ասում, обновляется, մեկ ռուսերեն բառ ավելի շուտ է գալիս, քան հայերեն, դա մեր ողբերգությունն է։ Այսինքն միևնույն է, դա պիտի վերածնվի, դա պետք է վերագործարկվի եւ նորից գա հայկական այն գենը, որը մշակույթով, որը հոգեվոր հայրենիքով գոնե հաղթանակած է եւ անպայման հայկական է։ Սփյուռքը շատ բազմաշերտ է, ռուսական սփյուռքը առավել եւս բազմաշերտ է։ Գիտենք, որ շատ շերտեր կան, այսինքն մի շերտը այն ցեղասպանությունից դեռևս 1890-ական թվականներին այստեղ անգամ 17-րդ դարից մենք գիտենք, որ Ռուսաստան գաղթածներ ունենք, որոնք հին սփյուռքն են եւ որոնց սերունդները բացարձակապես ռուսացած են մեծ մասը եւ նրանք, ովքեր այսպես ալիքներով մեկ-մեկ մակընթացության ձևով հետ են գալիս դեպի հայկական արմատներ, դրանք հիմնականում ռուսախոս սփյուռք են եւ հենց նրանց վրա մենք պետք է ավելի շատ աշխատանք թափենք։ Ես միշտ սիրում եմ բերել այդ օրինակը, մեր Մարետա Պետրովնա Դերլուգյանը այժմ արդեն 4-րդ սերունդն է, որ ծնվել է Ռուսաստանում եւ նրա պապերը փոխել էին իրենց ազգանունը եւ տարիներ շարունակ ծնված օրից նա Դերլուգովա էր։ Ես այդ միակ մարդն է, որ գիտեմ, որ իր ազգանունը հետ է փոխել եւ օվայից դարձել է Դերլուգյան, վերականգնել է իր պատմական ազգանունը։ Այնպես որ այս մակընթացությունը ցանկացած երևույթ այս բնության մեջ ունի տեղատվություն եւ մակընթացություն, որը ծովի պարագայում ավելի լավ երևում, բայց բնության բոլոր երևույթներն էլ ունեն վերելք եւ վայրեջ։ Եվ ահա այս մակընթացությունները պիտի կարողանանք որսալ ցանկացած մի շերտի։ Մյուս շերտը, որ եկել է Ռուսաստան նոր, հայախոս շերտը, որ գաղթել է Ռուսաստան, սրանք էլ մի ուրիշ բարդույթ ունեն, վատ գիտեն ռուսերեն, հատկապես ուզում են երեխաներին շեշտը դնել ռուսերենի վրա եւ խոսակում են հայկական համայնքից, անգամ դպրոց չեն գալիս, չէ, ռուսերենի կխանգարի։ Գիտեք բոլորդ այդ դժվարությունները։ Դե մենք պիտի յուրաքանչյուրի համար գտնենք իր բացատրությունը, այս մեկը որպեսզի չմոռանա, այն մեկը որպեսզի արմատներին գա եւ այսպես աշխատենք բոլորի հետ։ Ինչ է ես Ահա, հիմա երկու դաշտում էլ կրթական մեծ դաշտ երկու գոյություն ունի, հանրակրթություն եւ լրացուցիչ կրթություն, որտեղ դեռևս ունենք շատ փոքր ներկայություն, Կարինեն Եդեսիայի, այստեղ է Տիկին Կարինեն ինձ համար հերոսուհի է, որ Եդեսիայի մինչև հիմա հանրակրթության մեջ պահում է հայերենը, Տիկին Ոսկին այստեղ է Ադլերում, Արևիկը չկարողացավ գալ, Ադլերում էլի դպրոցներում, Սոչիում պահպանում է որոշ տեղ հանրակրթությունը, Պետերբուրգում կա Աննան ասած հանրակրթական դպրոցում, ամեն դեպքում մեր հիմնական դաշտը լրացուցիչ կրթության դաշտն է։ Երկուսն էլ ունեն իրենց առավելությունները եւ թերությունները։ Հանրակրթությունը բնականաբար պարտադիր կրթություն է։ Սա իհարկե ավելի ազդեցիկ է եւ երեխան հանրակրթության դաշտում ավելի շատ գիտելիքներ է ձեռք բերում, բայց ես օրինակ այսպես եմ մտածում, որ հանրակրթության դաշտում նա հենց գիտելիքներ է ձեռք բերում։ Իսկ լրացուցիչ կրթության մեջ երեխան պետք է ավելի շատ մտածել սովորի, ավելի շատ սովորի, թե ինչպես գնա դեպի այդ գիտելիքները, սա կամավոր է։ Լրացուցիչ կրթությունը կամավոր է եւ տասնյակ անգամներ պետք է ավելի հրապուրիչ լինի։ Եվ մենք պետք է ամեն ինչով հրապուրենք այդ երեխային, դա սանցնի թեթև, ինքը չիմանա, թե ինչպես է սովորում։ Այսինքն խաղի ձևով, տոնի ձևով, միջոցառումների ձևով, եթե մենք իրեն նստեցնենք նստարանի հետև եւ ասենք սա պիտի սովորես, նա պիտի սովորես, թելադրություն գրենք, երեխան չի գա մեզ մոտ, հաստատ չի գա, որովհետեւ շատ ծանրաբեռնված են նրանք հիմա։
Իսկ եթե այդ երեխան գալիս է որպես տոնի, ընդհանրապես հայկական դպրոցը սա Հայաստանի ներկայացությունն է եւ սա փոքրիկ Հայաստանն է եւ դեր ջերմ օջախն է եւ երեխան ուղղակի պիտի համոզված լինի, որ այստեղ իրեն սիրում են, բոլոր հարցերով կօգնեն։ Ես իմ աշակերտներին հենց գալիս են համոզված եմ որ դուք բոլորդ էլ նախ հարցնում եմ ինչ է պատահել, ինչով ես մտահոգված, ինչպես է դպրոցում, որ առարկան չես հասցնում եւ այլն, տանը ինչ կա, մաման շատ է խոսում վրա, հայրիկը եւ այլն, այսպես եւ եթե դու իրեն նեցուկ ես լինում, ինքը արդեն հաճույքով է գալիս եւ ավելի շուտ մի ջերմ հոգիներ է փնտրում դպրոցում։ Իմ երիտասարդները ավելի շատ գալիս են իրար հետ շփվելու համար, որովհետեւ ես ստեղծում եմ այդ հնարավորությունը, որ իրար հետ ցիալիտան այստեղ նստած է եւ շփվում է, որ իրար ավելի շատ սիրեն, անգամ ես դուրս եմ գալիս դասամիջոցին, ասում եմ հաղորդակցվեք իրար հետ, այ մարտի 8 եմ մոտենում, բա պիտի ինչ-որ մի բան անեք եւ այլն։ Մի խոսքով, պիտի գա որպես տոնի եւ որպես հայկական օջախի, թե չէ որպես դպրոց մենք նրան բացարձակ չենք պահի։ Ուսուցչի մասին չեմ ասի ոչինչ, որովհետև դուք բոլորը նվիրյալ եք։ Ուղղակի մենակ կասեմ, ես միշտ սիրում եմ կրկնել այդ միտքը, որ ամեն ուսուցիչ էլ մտովին տալիս է իր երթումը Մաշտոցին, ինչպես բժիշկները Հիպոկրատին են տալիս։ Որտեղ էլ լինենք, ինչ պայմաններում, այնքան պիտի սիրենք մեր լեզուն, որ մեզնից վարակվեն։ Սա է միայն ազնական օրինակն է եւ վարակը, եթե դու ամեն ինչ ասում ես հոգով, ապա դա հաստատ անցնում է աշակերտին։ Եվ որտեղ կա նվիրված ուսուցիչ, այն քաղաքում կա հայկական դպրոց։ Սա միայն ուսուցիչն է։ Իհարկե, հետևում բարերարը, հետևում օգնականը, նեցուկը շատ կարևոր է, բայց չեմ հիշում որևէ մի նվիրված ուսուցիչ, այսպես բոլորին համարյա գիտեմ, չգիտեմ մի մարդ, որ չի հարթել իր ճանապարհը։ Եթե այդ մարդը հայտնվել է, Տիկին Գոհարը ես գիտեմ քանի դռներով, ինչերով, բոլորին գիտեմ ինչ ճանապարհներով, բայց հարթում ես։ Նաև գտնվում է այդ մարդը, որ կանգնում է քո կողքին եւ բացում է այդ դպրոցը, որտեղ չկա այս նվիրված ուսուցիչը։ Ոչ մի բարերար, ոչ մի կազմակերպիչ, ոչ մեկը չի բացելու այդ դպրոցը։ Միայն նվիրված ուսուցչի վրա են գալիս, հավաքելն էլ շատ հեշտ է։ Հայտարարություններ ես անում, մի սիրուն տոն ես կազմակերպում բանկական, բոլորը գալիս են, ու հետո բոլորը նորից գնում են։ Այս պահելն է ամենադժվարը, որ իրոք նվիրված ուսուցիչն է միայն պահում։ Աշակերտը, արդեն ասացի, այս աշակերտը այն մարդն է, որը շատ ունի ջերմության կարիք։ Գիտեք, բոլոր ծնողները հիմա զբաղված են, հացի խնդիրով են զբաղված, անգամ նրանք, ովքեր հացի խնդիր չունեն, հազար ու մի իրենց հաճույքներ եւ հետաքրքրություններ ունեն։ Նելի Մարսելովնա հետ հազար ու մի աշակերտ ունենք, որոնց ծնողները համարյա իրենց չեն տեսնում։ Կարող է դայակը բերում է, դայակը տանում է մի խոսքով եւ այդ երեխան գալիս ու մտնում է մեր գիրկը։ Այսինքն այն ջերմությունը աշակերտին ուղղակի պետք է սիրել, վստահել, խոսել նրանց ինչպես մեծ մարդու հետ, այդ փոքրիկ ուղեղում հավատացեք, որ շատ ավելի հետաքրքիր բաներ կա, քան մեր հոգնած ուղեղներում, եւ անպայման նրան պետք է հարգել, սիրել եւ մարդու տեղ դնել։ Ու նա կմնա ձեզ մոտ, ձեր փեշից այն կողմ էլ երբեք չի գնա, եթե մենք իրեն սիրենք բնականաբար։ Ուսումնական նյութը ես ավելի մանրամասն սրան կանդրադառնամ եւ նպատակներն էլ կաշխատեմ շատ հակիրճ թվարկել։ Չէ, դες նորից հետ գնացի։ Մինչեւ այս Այո, նախ ուսումնական նյութը միջև ինքներս մեզ համար կազմակերպելը պետք է աշակերտին ներշնչենք, որ սա շատ կարևոր է։ Նայեք, եթե մենք որպես կարևոր մի բան իրենց պատմում ենք ավարայրի ճակատամարտի մասին կամ ինչ-որ մի լավաշի մասին, մեր հացի մասին ինչ-որ մի նյութ ենք անցնում, եւ սա շատ մեծ կարևորությամբ ենք բացատրում, ու բացատրում ենք այնպիսի լրջությամբ, այնպիսի փաստարկներով, այնպիսի հետաքրքիր նկարներով, այնպես ենք իրենց մատուցում եւ ցույց տալիս, որ ինքը համոզվի, որ սա կարևոր է։ Այնինչ, որ մենք ինքներս ասում ենք, դե այդպես քարոզելով կգնանք, սա անկարևոր է երեխայի համար։ Ինչի մեջ ինքը մտնում է, եկեք երբեք չմոռանանք, որ մանկավարության մեջ ընդունված է ամենատևական եւ տպավորիչ հիշողությունը, սա էմոցիոնալ հիշողությունն է, զգայական։ Եվ եթե զգացմունքների վրա կարողանում է ուսումնական նյութը ազդել, դա կարևոր է իր համար։ Եթե մենք ուղղակի նստեցնենք ու ասենք, շատ կարևոր է, պետք է դուք հայերեն իմանաք, դու պիտի հայոց պատմություն, բա դու հայ ես, չէ՞, ոչ մի բան չի ազդի։ Պիտի այնքան հետաքրքիր պատմենք, որ երեխան մտնի դրա մեջ եւ ուզի, տպավորվի եւ սովորի։ Ну, այս ամեն ինչը ես արդեն ասացի։ Այո, հիմա մեր ամենացավալի թեմային, որ մենք անընդհատ շոշափում ենք։
Ես համոզված եմ, որ Սփյուռքը, ինչպես որ Հայաստանում էլ այս դաշտը գիտեք, որ շատ խախուտ է եւ կրթական չափորոշիչների վրա անընդհատ աշխատում են եւ դեռ չեն հասնում վերջին, բայց դա կապ չունի։ Եկեք մենք ենք այն կորիզը, այն ուժը, որ Սփյուռքում պետք է ունենանք հստակ չափորոշիչներ։ Ինչ ասել է հստակ չափորոշիչներ, այսինքն մենք պիտի հասկանանք, թե ինչ ենք ուզում ստանալ։ Այն պրոդուկտը, այդ ռուսերեն բառը շատ տիպական է, այն արդյունքը, որ մենք պիտի ստանանք, այս սա է կարևոր։ Եթե աշակերտը 3 տարի, 4 տարի, մի տարի թեկուզ, մի ամիս գալիս են որ մոտ գնում է ու մենք չգիտենք թե ինչ ենք ուզում նրանից, երբեք ոչ մի բանի չենք հասնում։ Մենք պիտի հասկանանք ինչ ենք ուզում ձևավորել։ Ու սա անպայման ուսումնական նյութի կանոնիկ դեպքում է, կանոնավոր պետք է լինի ուսումնական նյութը։ Տարերային ոչ մի բան արդյունք չի բերում։ Եթե ես Կրասնոդարում ուրիշ ծրագրով եմ առաջնորդվում եւ ուրիշ դասագրքերով, մեկը Մոսկվայում ուրիշ, Պիտերում ուրիշ, Տվերում ուրիշ, Պիտիգորսկում ուրիշ, եւ այլն, ախր մենք այսպես գործը մնում է սիրողական։ Սփյուռքի կրթությունը այժմ ցավոք սրտի բոլորս սիրողական մակարդակի վրա ենք, որովհետեւ ինչ ուզում անում ենք։ Այդպես չպետք է լինի։ Պետք է լինի շատ կանոնավոր։ Պետք է հասկանանք, որ երեխան մի տարի գալիս է մեզ մոտ, մի տարի հաճախելուց հետո, դա լինի շաբաթական 1 անգամ, թե 2 անգամ, թե 3 անգամ, պետք է այս շատ կարևոր բաները իմանա։ Պետք է հայության, Հայաստանի մասին, Հայաստան ենք դասավանդում, Հայաստանի մասին պետք է այս կարևոր բաները իմանա։ Լեզվական այս մակարդակը, ասենք, այս գրել կարդալը, այս բանավոր խոսքերի, թեմաների շուրջ ինքը պիտի կարողանա հարցերին պատասխանել, հարցեր տալ, այդ ամեն ինչը հասկանալ եւ մինիմում արտահայտվել, եթե նա ռուսախոս է։ Օրինակ, ես դա օրինակի համար եմ ասում։ Հայոց պատմությունից այս բաները պիտի իմանա։ Խորենացու, Նարեկացու եւ այլ Թումանյանի եւ այլ անունները պիտի իմանա, բայց նորից եմ ասում, ոչ թե ուղղակի ասենք հիշեք, Հովհաննես Թումանյան, պիտի բոլորը հիշեք չմոռանաք, չէ։ Պիտի այնպեսի մի բան ներկայացնենք Թումանյանից, որ ուզի էլ չկարողանա մոռանալ, դա տպավորվի իր մեջ։ Այսինքն սա պետք է լինի կանոնավոր։ Սփյուռքի հայկական կրթությունը ես խնդրում եմ, եկեք միանանք, եկեք միասին անենք, այսպես էլի մի որևէ համաժողովի արդյունքում ստացվեց այնպես, որ գրեցի ես այդ ծրագիրը, ընդհանուր այսպես մի ծրագիր գրեցի, ուղարկեցի Կրթության ազգային ինստիտուտ ունեինք, բոլորը գիտեք, Թամարա Թովմասյան անընդհատ մեզ հետ աշխատում էր եւ այլն, Աստղիկ Բալայան կար, որ աշխատում էր մեզ հետ։ Իրենք գրեցին չափորոշիչներ այդ ծրագրի վրա, խմբագրեցին ամբողջական ծրագիրը, մի խոսքով, եւ Կրթության նախարարությունը դրեց իր կայքում որպես օրինակելի չափորոշիչ ծրագիր։ Հիմա ուսուցիչների 1%-ն էլ այդ ծրագրի մասին չգիտի։ Սա ինչ է, ոչ մի բան չի։ Ուրեմն այդ ծրագիրը չկա, գոյություն չունի։ Հիմա եկեք հասկանանք ինչպես դա պետք է անել։ Ես համոզված եմ, որ այդ չափորոշիչների ստեղծմանը, այդ ընդհանուր գոնե ուղեցույցի, գոնե մեթոդական ուղեցույցի ստեղծմանը պետք է մասնակցեն եւ Սփյուռքից փորձառու մասնագետներ եւ Հայաստանից կարևոր, շատ կարևոր լեզվի եւ հայրենագիտության մասնագետներ։ Եվ պիտի լինի գոնե մի կարճ ուղեցույց ծրագիր, գոնե 2-3 տարվա համար, որ ահա այսքանը երեխան Կիրակնորիա դպրոցաճախող կամ լրացուցիչ կրթություն դպրոցաճախող երեխան պետք է անպայման իմանա, ու որպեսզի դրա շուրջը մենք կարողանանք միջոցառումներ անել։ Դրա շուրջը մենք երեխաների մեջ նաև մրցակցություններ եւ տարբեր համահայկական մենք կարող ենք այստեղ անել այդ միջոցառումները։ Անկամ Հայաստանում, եթե շատերը գիտեք, գնում եք հայրենագիտության օլիմպիադա, բազմաթիվ դժվարություններ։ Երեխան հայերեն չի կարողանում, հայերեն հարցերեն, հասանք նրան, որ այդ հարցերը թարգմանեցի ռուսերեն։ Մի խոսքով շատ տարբեր է հայախոս երեխայի հայկական կրթությունը եւ Սփյուռքի երեխայի հայկական կրթությունը այնքան տարբեր դաշտեր են, որ պետք է մենք հստակ ունենանք։ Եկեք հասնենք նրան, որ ունենանք ձեր թղթապանակներում դուք կգտնեք կոնկրետ իմ ստեղծած մեթոդական ուղեցույցը, որտեղ ես եղել եմ, որ դպրոցում դրանով առաջնորդվում ենք։ Բայց նորից եմ ասում, եկեք դնենք ընդհանուր քննարկման, բոլորը գրեն իրենց կարծիքը, բոլորը իրենց ավելացումները անեն, մի խմբագրական խորհուրդ ստեղծենք վերջապես։ Կապ չունի, ես կլինեմ, մյուսը կլինի, ջահելները թող անեն, ես չեմ էլ ուզում այդ խորհրդում լինեմ, ինչ գիտեմ, կգրեմ, կուղարկեմ, թող ստեղծեն, անեն, միասնական, ջահելները ավելի լավ են հասկանում իմիկվա երեխան, ես միշտ ասում եմ, եթե ես իմ երրորդ երեխային չունենայի, ես փոքր մհերը չէի գրի,
պետք է նրանց հետ անմիջական շփման մեջ լինես, որ հասկանաս ինչ է ուզում հիմա երիտասարդները։ Դե մենք աշխատում ենք, որ այդ կապը շատ սերտ լինի, բայց մեկ է, երիտասարդների մտածողությունը ուրիշ է։ Ես շատ կուզենամ, որ երիտասարդները շատ է ուզում, որ երիտասարդները շատ այսօր հավաքվեն։ Շատ կուզենամ, որ երիտասարդները հենց լծվեն այդ գործին։ Մենք ինչ որտեղ արդեն հոգնել ենք, ինչ որտեղ շատ բան չենք հասցնում։ Լծվեք, արեք, խնդրում եմ, ստեղծեք այդպիսի մի ընդհանուր մեթոդական ուղեցույց, պատրաստ ենք ամեն ինչով օգնել, ստեղծեք այն ծրագրային ստեղծագործությունների գեղարվեստական ցանկը, որ երեխան անպայման պետք է անցնի եւ ինչ պիտի քաղի դրանից։ Ստեղծեք պատմական մեր պատմական իրադարձությունների այն ցանկը, որը պետք է անպայման իմանա երեխան եւ ինչ պետք է քաղի դրանից։ Ես իմ բոլոր դասերը պատմության կոչվում է պատմության դասը, ոչ թե պատմության դաս, այլ պատմական այս իրադարձության տված դասը մեզ։ Եթե մենք չգիտենք ավարայի ճակատամարտից ինչ ենք սովորում, ինչ պետք է մեզ այդ ավարայի ճակատամարտը եղավ գնաց, պատմությունը միայն դրա համար է, որ մենք դասեր քաղենք։ Դե եթե մենք անընդհատ կրկնում ենք մեր պատմությունը շրջապտույտով, ուրեմն մենք ձեզ հետ վատ ուսուցիչներ ենք։ Եթե մեր երեխան չի հասկանում, որ 20 թվի իրադարձությունները նորից այսօր չկրկնվեն, բայց ինչու ենք մեր պատմություն դասավանդում, ուրեմն վատ ենք դասավանդել։ Մի խոսքով պետք է շատ բոլոր ուժերը կենտրոնացնել, որպեսզի ստեղծենք միասնական ծրագիր եւ միասնական ուսումնական նյութ, գոնե նյութ, ուսումնական միասնական։ Չէ, Սա ես արդեն այս ամեն ինչը ասացի, ես շատ երկար ձեզ չեմ ձանձրացնի։ Մեկ էլ կասեմ, որ ցանկացած դաս երեխան գալիս է շաբաթ կամ կիրակի, եւ ես կողմ եմ նրան, որ երեխայի դասը դա լինի 1:40 րոպե, 2:40 րոպե, թե 3:40 րոպե, թե ինչքան որ ցանկացած դպրոց պայմաններ ունի դրա համար, անպայման դասը պետք է լինի 3 մասից բաղկացած։ Առաջինը դա գրագիտությունն է հայոց լեզվով, բնականաբար սա ամենահեշտն է։ Մեր բոլոր ուսուցիչները սա շատ են սիրում։ Սովորեցնել գրել կարդալ, հրաշալի է։ Բոլորը սովորում են, դեռ չի եղել մի աշակերտ, որ գա ու գրել կարդալ չսովորի։ Երկրորդ մասը բանավորն է, որ շատ ավելի դժվար է, խոսել սովորեցնելը։ Խոսել պետք է սովորեցնել երեխային անընդհատ կրկնությունների հարց ու պատասխանի միջոցով, եւ ես ձեզ խնդրում եմ, ինձ մոտ էլ հաճախ չի ստացվում, ես ինքս ինձ ուշադիր եմ լինում եւ ինքս ինձ նկատողություն եմ անում ու փոխում եմ, պետք է խոսել միայն հայերեն։ Աշխատեք ժեստերով ցույց տալ, բայց ասել, այնքան ասել շարունակիր, որ շարունակիր էլ չմոռանա։ Կարդա, սա է։ Այնքան պիտի խոսենք, երեխա կա, որ միայն դպրոցում է խոսում հայերեն։ Պիտի այնքան խոսենք, այնքան կրկնենք։ Անգամ եթե շաբաթը 2 անգամ դուք ձեր մայրենի լեզվով միայն շաբաթը 2 անգամ խոսենք, շատ լավ գիտենք, մենք հիմա հայերեն շատ բաներ մոռանում ենք, որովհետև քիչ ենք խոսում։ Երեխան ինչպես պիտի 2 անգամ գալով խոսել սովորի, եթե տանը ռուսախոս են։ Շատ դժվար է, բայց պիտի աշխատենք։ Պիտի աշխատենք գոնե բաներ կենցաղային մակարդակով։ Ես այս դարդից անկեղծ ասած գրեցի փոքր մհերը, որովհետև հենց խոսք սովորեցնող դասագիր մենք չունեինք։ Բոլորը գեղարվեստական է, բոլորը գրքային խոսքեր են, բոլորը որովհետև հայախոսների համար է գրված։ Դրա համար այն հենց այն կենցաղային բառերը, որ օգտագործում են։ Միշտ ասում եմ այս օրինակը, ես եկել եմ Ռուսաստան, ռուսերեն գրքեր էի կարդում, դե դիսերտացիա էի գրում, ռուսական աղբյուրները ավելի շատ էին, բայց շերեվ բառը չգիտեի ու ամաչում էի գնայի ու շերեվ չունեցա այդպես էլ երկար ժամանակ, որովհետև շերեվ բառը չգիտեի։ Ուզում եմ ասել, որ կենցաղային խոսքը շատ կարևոր է ու դա պիտի մենք սովորեցնենք երեխային։ Գրքային բառերը, որով հայախոս երեխաների համար գրված գրքերը լիքն են, նա չի օգտագործում։ 1000 տարի նա չի օգտագործի մշուշ, չգիտեմ մեկ, չգիտեմ ինչ բառերը, որ այնքան սիրում են մեր հեղինակները։ Բոլոր կենթանական աշխարհը եւ բուսական աշխարհը մեր դասագրքերում կան։ Մի անգամ էլ դուք գիտեք բոլոր բույսերի անունները հայերեն, ես չգիտեմ, ոչ ռուսերեն գիտեմ, ոչ հայերեն, որովհետեւ չեք օգտագործում։ Օգտագործում ենք այն կանաչեղենը, որ առնում ենք շուկայում, ռուսերեն էլ սովորեցնում ենք ինչպես պատրաստել, այսինքն այն կենցաղայինը նախ պիտի սովորի։ Ես դեմ չեմ, որ երեխան իր բառապաշարը հարստացնի գեղարվեստական բառերով, բայց միայն կենցաղայինից հետո ու դա պիտի մենք սովորեցնենք առաջին հերթին։ Այո, եւ երրորդ մասը, շատ կարևոր մասը հայրենագիտություն, այսինքն ամեն ինչ Հայաստանի մասին, մեր մշակույթի պատմություն, մեր ժողովրդի պատմություն, որը պիտի լինի անպայման ցուցադրական ձևով, դեմոնստրատիվ ձևով, կամ ինչ որ մի տեսանյութի շուրջ, կամ ինչ որ մի պատմության շուրջ,
Այ եթե մենք ասենք եկեք փորձենք ավարայրի ճակատամարտը այսօր պատկերացնենք ինչպես է եղել այ դու օրինակ արտակ բանի դերում ես իշխանի ինչ կպատկերացնես ինչպես դու կգնաս այդ պատերազմին դու Վարդան Մամիկոնյանի փոխարեն այդպես կանեիր իսկ դու ասակ Սյունին ես միգուցե այդ մարդը դավաճանել չէր այլ կերպ էր մտածում եկեք փորձենք այս դերային այսպես էտյուդները պատմության դասերի համար անփոխարինելի են փորձեք այս ձևով տպավորություն ստեղծել եւ որպեսզի երեխան չմոռանա այդ ամեն ինչը Այս ամենը արդեն ասացի եւ վերջին կետը, որ ես գրել եմ ընտրության հնարավորություն, այս մասին ասաց Թամարա Զալինյանը, որ շատ ընդունված է, չէ՞, հիմա տալերանդությունը, ինչ տարբերություն, 1000 ու մի աշակերտ ձեզ կասի, ինչ տարբերություն, ինչ ազգի եմ ես պատկանում, ինչ ռուս, ինչ հայ, ինչ բոլորս էլ մարդ ենք, էլի։ Սա շատ տարածված միտում է, շատ տարածված։ Եվ մեկ չգիտես էլ ինչ պատասխանես։ Պետք է կարողանանք պատասխաններ գտնել։ Ոչ, գիտեք ինչ, ես միշտ գիտեք ինչ եմ ասում եմ կարող ես ճչալ, բոլորին ասել, որ դու ռուս ես, բայց ռուսը դրան կհավատա։ Քեզ չեմ դնի ռուսի տեղ, դու կմնաս ոչ ոքի, խաղից դուրս։ Եթե քո մայրը քեզ օրորոցային է եկել կամ քո տատիկը, քեզ օրորոցային է եկել հայերեն, կամ չգիտեմ, դոշաբով հալվա է տվել քեզ եւ խավիծ է եփել քեզ համար, ու դու քեզ ռուս ես համարում, դու ոչ լիարժեք ռուս ես լինել, ոչ լիարժեք հայ։ Բայց եթե դու քո արմատները պահում ես ու այդ պատվանդանի վրա, այդ հիմքի վրա ես սովորում նաև ռուսերենը, սա արդեն ուրիշ է։ Լեզուները տարբեր են, բայց մեկը պետք է լինի հոգու համար, որով դու մտածում ես։ Ռուսախոս երեխան բնականաբար մտածում է ռուսերեն, բայց հարցրեք նրան, ինքը անպայման տոլմա է ուտում տանը, ինքը անպայման լավաշ է ուտում տանը։ Հասկանում եք, հակասություն է ստեղծում, դու լավ ռուս լինել չես կարող, եթե դու ռուսի այս սովորությունները չգիտես։ Դու չես կարող լինել նաև լավ հայ, իսկ դա հոգին աղքատացնում է։ Այսա պիտի կարողանանք մենք մտցնենք ծնողների առաջին հերթին մեջ, որ սա երեխայի հոգին աղքատացնում է։ Եթե ինքը չգիտի ոչ են, մի շատ լավ առակ ունի, կարծեմ ասել եմ, շատ շնորհակալ եմ։ Մի հրաշալի առակ ունի իմ հայրը գրառած, կարծեմ պատմել եմ, միգուցե շատերը լսել են, որտեղ միշտ պատմում եմ այս առակը։ Ագրավը նայում է կաքավի հետևից եւ տեսնում է, թե ինչքան գեղեցիկ է շորորում կաքավը, ասում ես, ինչ լավ է քայլում, ես էլ եմ ուզում այսպես քայլել, փորձում է քայլել կաքավի նման չի ստացում, ասում է, դե գրողիցոցն էլ գնա այդ կաքավը, կքայլեմ այնպես ինչպես քայլել եմ, տեսնում է իրենն էլ է մոռացել, սկսում է ցածկոտել, միջև հիմա էլ ագրավը ցածկոտում է։ Դե մենք որ մերը մոռանանք, այն էլ չկարողանանք լրիվ տիրապետել, ով ենք մենք։ Պետք է հասկացնել, որ եթե դու լավ հայ ես, եթե դու քոնը լավ գիտես ու դեռ գումարած գիտես նաև ռուսերենը քո ռուս ընկերոջից լավ, ապա դու հաստատ արժանի ես հարգանքի։ Իմ աղջկա դասարանում մի տղա կարանթատ ասում էր ես ռուս եմ, ոչ ռուսներն էին հետ ընկերություն անում, ոչ հայերը, ռուսակ հայկական ազգանունով է։ Համոզված եք, որ այդպես է, իրենք էլ չեն հարգի, եթե դու ասում ես ես հայ չեմ, ես ռուս եմ, ում ես դու պետք, ռուսին պետք ես դու, բացարձակ ոչ։ Ընտրության հնարավորությունը ես սա եմ ասում, որ աշխարհաքաղաքացիությունը շատ տարածված է հիմա, բայց պիտի հասկացնենք, որ արմատները հողի մեջ ունեցող ծառը շատ ավելի կարևոր է, քան վերևում թափառող ամպերը։ Ամպը ինչ, մի րոպե առաջ կա, մի րոպե առաջ չկա, իսկ հայկական անտառներում կաղնին քանի տարի է ապրում։ Այսպիսի օրինակներով անպայման պետք է հասկացնենք, որ այո, հայրենիքի կերպարը շատ կարևոր մի բան, ես արդեն ասացի, կա մեզ մոտ այն միտումը, որ իմ հայրենիքը իմ ծննդավայրն է։ Երբ որ պատերազմի ժամանակ ես ահավոր վիճակում էի ինչպես բոլորդ, ինձ անդադ հարցնում էին, հարազատներ ունես Արցախում, դա ինչ կապ ունի։ Բոլորն էլ մեր հարազատներն են, եթե Աստված չանի վաղը Սյունիքի վրա արձակվեն, մենք նույն վիճակում չենք լինելու, թե արցախցին, թե մեկը։ Եվ ծննդավայրը, այո, քո ծննդավայրն է, բայց մեր հայրենիքը, դա պիտի իմանա մեր ցանկացած աշակերտ, մեր հայրենիքը Հայաստանն է, եւ մեր հայրենիքը պատմական Հայաստանն է։ Այն Հայաստանը, որը եղել է մեր պապերի հայրենիքը։ Այսքան երկար հաստատ չեմ կարդա, որովհետև ես էլ եմ հոգնել դուք էլ արդեն նկատում եմ, բայց գիտեք ինչն է այստեղ կարևորը, ես արդեն ասացի, որ մենք շեշտում ենք, փաստում ենք, մենք շատ հին ենք,
պետք չի ասել 10,000 տարի, 15,000 տարի, ինչը որ փաստված է։ 5-6,000 տարի առաջ անգամ Հայկի եւ Բելի ճակատամարտի թվականը Ղևոն Դանիշյանը նշել է, գիտեք, որ 2942 թվական եւ 5-6,000 տարվա պատմություն ունի հայ ժողովուրդը արդեն ձևավորված եւ մեր լեզուն էլ նույն ժամանակաշրջանում ազատվել է հնդեվրոպական մայրալեզվից եւ սա մեր պատմությունն է։ Մենք 1000 տարի ապրել ենք հայկական լեռնաշխարհում։ Սա մեր հայրենիքն է եւ սա է, որ երեխան պետք է հստակ իմանա։ Եվ այնպես չի, որ մենք դավաճաններ ենք ունեցել անընդհատ։ Մենք պարզապես գիտեք ինչ, դավաճանությունը ես համոզված եմ, որ ծնվում է թուլությունից։ Քանի որ մենք փոքր էինք եւ միշտ էլ չգիտես ինչու, չգիտեմ, միգուցե դրա մեջ մեր մեղքն էլ կա, բայց ամեն դեպքում անընդհատ հզոր, ավելի հզոր տերությունների մեջտեղում ենք գտնվել։ Դա միշտ ծնել է այլախոհություն։ Ինչպես մինչև հիմա, մեկը գտնում է, որ Ռուսաստանն է փրկությունը, մեկը գտնում է, որ Արևմուտքն է փրկությունը, մինչև այլ դա է։ Նույն բանն է Բյուզանդիայի եւ Պարսկաստանի միջև, նույնն է Պարսկաստանի եւ Ռուսաստանի միջև, նույնն է Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև։ Մենակ մենք պիտի հասկանանք, որ մենք պատմական թշնամի ունենք։ Եթե Աթաթուրքը գրել է, որ մեր նպատակը հիմնական Հայաստանի վերացումն է, չի փոխվել այդ նպատակը։ Թուրքը երբեք չի փոխվի։ Չգիտեմ, միգուցե ես սխալվում եմ։ Աստված դա որ փոխվի, ես համոզված եմ, որ չի փոխվի։ Եվ եթե չի փոխվի, մենք իհարկե ամեն դեպքում մենք պիտի մտածենք, որպեսզի կայանանք, որպեսզի կարողանանք կայանալ։ Մեր ամբողջ չենք խոսելու քաղաքականության մասին, խնդրում եմ, ոչ մեկն էլ չխոսի քաղաքականության մասին, մենք խոսենք, թե ինչպիսի հոգևոր ուժերով պետք է կարողանանք ուժեղանալ։ Այնքան ուժեղանա մեր հայրենիքը, որ կարողանա տեր կանգնել իր երկրին։ Այսքան բան։ Եվ չպետք է մենք երեխաներին ասենք, որ մենք այդ տեսակ էլի դավաճանեցինք, էլի այսպես, այդպես չի։ Բնականաբար ծնվել են այլախոհություններ, բնականաբար ամեն մի քաղաքական գործիչ, ամեն մի պատմական գործիչ համարել է, որ ինքն է ճիշտ, ամեն մեկը, ես միշտ ասում եմ իմ աշակերտներին, չկա նման բան, ամեն մեկը փորձել է փրկել հայրենիքը, այս կամ այն կերպ, դա ուրիշ հարց է, որն է եղել ճիշտ ճանապարհը, չգիտենք, ոչ մեկն էլ երևի չգիտի որն է ճիշտ ճանապարհը, բայց մի բան բոլորս գիտենք, որ մենք պիտի ուժեղանանք, մենք պիտի ուժեղ լինենք, մենք պիտի տեր կանգնենք մեր հայրենիքին, թե ինչ ճանապարհներով դա թող քաղաքագետները որոշեն, դա մեր խնդիրը չի, մեր խնդիրը այն է, որ մեր աշակերտը իմանա, որ ինքը պիտի լինի իր տեղում ճիշտ, որ ինքը պիտի չմոռանա երբեք, որ ինքը ունի պատմական հայրենիք, որ իր արմատները այս է։ Եթե իր տատիկը նստում է հերոստացույցի առաջ ու Հայաստանի համար, ես իմ թորնիկները իմ այն ռուսերեն եմ պատասխանում, դա իմ ահավոր ցավն է։ Բայց եթե ինքը տեսնում է, որ ես նստած եմ հերոստացույցի առաջ ու Հայաստանի համար լացում եմ, ու ինքը գալիս է իմ գրկում նստում է, ասում է, «Վարմենիա опять плохо»։ Ես համոզված եմ, որ նա կմնա, նրա արմատները կմնան հայկական։ Այս սա է, որ մենք պետք է կարողանանք փոխանցել Վերջում ես իհարկե ամփոփում եմ Մեկորյա դպրոցի ինչ է հանրապես իրենից ներկայացնում, ամեն դեպքում սրանով մենք հայագիտություն չենք զարգացում, դա մեր խնդիրը չի։ Այնքան ուսուցիչներ կան մեկ, որ ասում են, չէ, բա ինչպես կարելի է, բա քերականություն չբացատրենք, բա գոյականի հոլովները պիտի իմանա, որ 7 հոլով ունի գոյականը, պետք է նրան այդ գոյականի 7 հոլովը։ Բացարձակ, դրա ավելի լավ է խորենացու մասին պատմեք, թե ինչ գործ է արել, ավելի լավ է մի անգամ էլ Մաշտոցի մասին պատմեք, թե ինչ ակադեմիական գործ է արել, այդ գոյականի 7 հոլովները իրեն պետք չեն։ Ես սովորեցնում եմ այսպես, եթե если вопрос чей, основное окончание и Հետո տալիս են մեկ այն խմբերը, որոնք իով չեն սեռական հոլովը կազմում։ Սա է կարևոր իրենց համար։ Если вопрос где, то окончание ум։ Всё, սա է, մեզ նայ պատեж, окончание ум։ Իրեն պետք չի, թե դա ներգոյական անունն ունի, Սեր Աստծո։ Սա հայոց լեզվի մասնագետների համար է։ Սա հայախոս երեխան պետք է իմանա կանոնակությունը մեր լեզվի։ Սփյուռքի համար սա երկրորդ լեզու է, ուզենք թե չուզենք, սա իրենց երկրորդ մայրենի լեզուն է։ Եվ երեխան պիտի իմանա ճիշտ խոսել, ճիշտ արտահայտվել եւ հայրենական արժեքներին տեր կանգնել։ Այս արժեքները պիտի իմանա։ Մնացածը ավելորդ է։ Կարծում եմ դեռևս առաջին, երկրորդ, երրորդ մակարդակում, եթե ինչ-որ մեկը ընտրի լեզվաբանական ուղղությունը եւ խորանա լեզվի մեջ, մենք երջանիկ կլինենք, բայց բոլորի համար դա չէ։ Եվ որ Մեկորյա դպրոց ստեղծելով ոչ մեկը
չի հարստացել, մեկ-մեկ ես որ ամենտեղ մեր բարերարների մեծարում եմ, ասում են, դե երևի իրենց պետք է որ ստեղծել են, պետք չի, դա շահութաբեր գործ չի, հաստատ, պետք է իրենց հոգուն, այո, ոչ թե որպես նյութական ինչ-որ մի բան շահելու, շահն էլ է լինում հոգևոր և նյութական, ես միշտ ասում եմ, նյութական ոչ մի շահ ես չունեմ, բայց ունեմ հոգեկան շահեր, որից ես լավ եմ զգում, և մեկօրյա դպրոցը սա է, ոչ մեկը շահույթ չի ստանալու սրանից, բայց սա ամենակարևորն է մեր ազգի համար, և եթե գտնվում են տարբեր քաղաքներում մարդիկ, որոնք կանգնում են հենց կրթության կողքը, դաստիարակության դաստիարակության կողքը, սա ամենակարևորն է, հասկացողները քիչ են, մեքենասները քիչ են կրթության և դպրոցի, բայց նորից մենք պիտի ճանապարհը հարթենք։ Եվ նպատակները, դուք կարող եք ինքներդ էլ կարդալ իմ դիտարկմամբ այս հիմնական նպատակները, շատ կարևոր եմ համարում նաև վերջին կետը, ընդհանրապես բոլորը, մեր երեխան, Սփյուռքի հայ երեխան և պատանին և երիտասարդը պետք է լինի երկու մշակույթի կրող։ Մենք իրենց չենք ասում, թե ռուսերենը վատ է, դու սովորիր հայ ժողովրդի պատմությունը, ոչ, մինչև նա ռուս ժողովրդի պատմությունն էլ չիմանա, և մեր բախտը բերել է այն առումով, որ մեր ժողովուրդները միշտ բարեկամական հարաբերությունների մեջ են եղել և միմյանց դեմ չեն պատերազմել։ Եթե անգամ ուրիշ երկրում, միևնույն է, պետք է կարողանալ ինչ-որ հարաբերությունների նաև պատմություն իրենց ներկայացնել և ներկայացնել, որ բոլոր ժողովուրդներ իրար բարեկամ են և երկու մշակույթի կրող պետք է լինի երեխան։ Դե լավ, ես երևի թե այսքանով վերջացնեմ։ Այո, և մի բան էլ, որ անընդհատ Հայաստանում էլ հայոց լեզուն ինքնատիպ է, շատ լավ գիտեք, որ բարբարները երբեմն նույն ընտանիքում տարբեր բարբարների պատկանող մարդիկ գերադասում են ռուսերեն խոսել, որովհետև իրար դժվար են հասկանում։ Սա էլ մեր հիմնական ցավն է, դրա համար ինքնատիպ է, աշխատեք այնպես դասավանդել դասը, մեկ-մեկ ես բարբարներով եմ, իրենց ասում են բառը, որպեսզի այո, իրենք զգան, որ դա էլ է հայերեն և դա անպայման պետք է պահել, թող խոսեն բարբարով, դա իհարկե երբեք չի խանգարում։ Ուղղակի Սփյուռքի երեխան դա ավելի շատ է բախվում հենց այդ այլի և հարազատի, այդ բախումը ավելի սուր է մեզ մոտ և պետք է շատ մեղ միջոցներով հասկացնենք, որ մերը առավել է։ Սևակի ասած մենք մեկից ոչ մեկից չենք գերադասում, բայց պետք է հասկացնենք նրանց, որ մեր ավանդույթները շատ կարևոր են։ Մեր երիտասարդը միշտ խարգում է մեծին, մեր երիտասարդը միշտ լսում է իր ծնողին, մեր երիտասարդը աշխատում է չծխել իր ծնողների մոտ, վերջապես շատ չի խմում, վերջապես աշխատում է, նրան աշխատանքային դաստիարակություն են տալիս հենց փոքրուց, այսինքն մեր ավանդույթները, սովորույթները լավ իմանալ և աշխատել մեղմ ձևերով հասկացնել նրանց, որ սրանք ավելի լավն են։ Ես ռուս ընտանիքներ գիտեմ, որ ասում են հրաշալի կլիներ տեղափոխվել Երևան, որպեսզի մեր երեխաները այնտեղ մեծանային, Հայաստան տեղափոխվել, որովհետև դա ավելի լավ։ Գիտեք, որ Ամերիկայում տանում են հայկական գիմնազիաների երեխաներին, որովհետև այնտեղ նարկոտիկներ չկան, այնտեղ ալկոհոլ չկա եւ այլն։ Մի խոսքով մեր ավանդույթները դեռևս Փառք Աստծո պահպանում են իրենց լավ կողմերը եւ սա պետք է ներկայացնենք։ 1000 ներողություն ձեր ժամանակը չարաշահելու համար։ Միկրոֆոններ են դրած բեմի վրա, ովքեր հարցեր ունեն, կարող են ընդհանրապես բոլոր ելույթների վերաբերյալ, եթե հարցեր ունենում եք, կարող եք ասել, ես կփոխանցեմ միկրոֆոնը եւ ձեր հարցերը կտամ։ Ներողություն, ես